Ներողություն Ռուբեն Հայրապետյանի քրեական գործը 3 պարզվեց, որ կարճվել է, նրա նկատմամբ քրգործերից մեկը, որը 562 միլիոն չարաշահման մասին էր հայտնում, ինչ հայտել հիշում եք, IB շուրջ այդպիսի աղմուկ կար, գրթության նախկին նախարար հայտարել էր, որ 288 միլիոն դրամի վատնում, թե չարաշահում կա, կարճ ասած այս երկու յուրացումների կամ վատնումների մասով փաստացի զրոյացվել են հաշիվները և կարճվել են քրգործերը, սա ինչ է հուշում ձեզ որպես իշխանության ներկայացուցիչներ եւ արդյոք սա չի նշանակում, որ պետության միջոցներ են վատնվում, ասենք իշխանահաջող քրգործեր կարվելու եւ ասֆալտին ծեփելու ինչ որ տեսարանների համար, որտեղ փաստը մնում է փաստ, որ հետո այդ մարդիկ մտնում են դատարան նաեւ պահանջելու իրենց վնասի փոխհատուցում, այսինքն պետությունն է դժոմ։ Շատ հեշտ եւ պարզ պատասխան եմ տալու։ Ազգային ժողովը առաջնորդվելու է իր լիազորության շրջանակներով եւ չի մտնելու եւ չի միջամտելու քրեական գործերի հարուցման, քննման, ասեսման կամ կարճման գործընթացների մեջ։ Իրավապահ ունեն իրենց լիազորությունները, իրենց լիազորության շրջանակներում իրականացնում են համապատասխան գործառույթներ։ Եվ անհիմն քրեական գործը կարճել հանգեցնում է քրեական պատասխանատվության, և անհիմն քրեական գործ հարուցելը եւս հանգեցնում է քրեական պատասխանատվության, եւ սուբյեկտները պետք է հստակ հասկանան, որ ցանկացած գործողություն, որի իրավաճապություն կարող է վիճարկվել, բերվել է իր հետևանքները, այսքան։ Ավել բան մենք ձեզ չեն կարող պատասխանել, որովհետեւ սա այո, ես ասեմ ավելին, նույն Ռուբեն Հայրապետյանը արդեն ունի ըստ ձեր ասած ինֆորմացիայի հնարավորություն վերադառնա հայրենիք ու զբաղվի իր խնդիրներով, թող գա, որը մեկ էլ չի խանգարի իրեն։